عارف ده زار گلی ته ورتر اسپان یز گتوم وم از گاین ژوغوی اس گاگیک ملکونیانների նման падգամավորների արկայության պարագայում ազգային ախորի շենքի դիմաց հիմա կասեմ ինչու եմ այդպես արտահայտում, որտեվ սեպտեմբերի 13-ին հրապարակվեց մի հաղորդում, որից մի կտնոր կընթերցեմ, Գագիկ Մելքոնյանների իշխող քաղաքացիական պայմանագրից, որը ասել է հետևյալ միտքը. Արցախցիները թող այստեղ ապրեն, աշխատեն, բայց մեր երկրի գործերին չխառնվեն, իրենց հյուրի նման թող պահեն, ոչ թե ուզենան տանտեր դառնալ, 20 տարի տանտեր են եղել։ Սա, գիտեք, ընդհանրապես ոչ միայն հայի հայաստանցու կողմից չէր կարող ասվել, սա նաև չէր կարող ասվել վանական մարդու կողմից։ Վերջին անգամ նման հայտարարություն ես լսել եմ 2023 թվականի Արցախի դեմ վերջին պատերազմից ցեղասպանական գործողություններից առաջ, երբ Ալիևը հայտարարեց, որ հայերը կամ Արցախում ապրում են մեր օրենքներով, հյուրի նման կամ մեր տնից պիտի դուրս գան, եւ հիմա սրանք էլ փաստորեն Ալիևի հայաստանյան տեղապահներն են։ Սեպտեմբերի 13-ին ես արդեն Հայաստանում չէի գտնվում եւ հենց այդ օրը արձագանքելու հնարավորություն չեղավ, նոր եմ վերադարձել Հայաստան եւ ուզում եմ արձագանքել նվերի տեսքով Գագիկ Մելքոնյանին, մտածում եմ ինչ նվիրեմ այս մարդուն, շագերտավոր ասված մարդուն, որովհետեւ սրանք մարդկային խոսքեր չեն, որ ասվել են արդեն Աստծի, եւ հիշեցի 2013 թվականի մի ակցիա, որը էլի այստեղ տեղում արել ենք, այն ժամանակվա իշխող կուսակցության մի անդամ, որի անունը չեմ տա, որտեղ մահացած այդ մարդը, հետաքրողները կարող են իմանալ, եզդերի մասին էր նման որակի մի հայտարարություն արել, եւ մենք իրեն նվիրել էինք այն, ինչ այսօր ես նվիրելու եմ Գագիկ Մելքոնյանին, եւ նվերը դու ծրարի մեջ չի տեղավորվի, որտեղ խնդիր կա, ես Գագիկ Մելքոնյանին նվիրելու եմ թուրքական զուգարանի թուղթ, պայմանով, որ այն, ինչ որ ինքը ասել է արցախցիների մասին, դա մարդկային խոսք չի, եւ սովորաբար այդ գործողությունից հետո հենց սա է օգտագործվում, ուստի ես ծրարի մեջ դրա մի փոքր մասն եմ տեղավորել, ներեցություն, մի փոքր մասն եմ տեղավորել, եւ ինչպես նաեւ ինչպես քաղաքականներն են պնդում, երբ ինքը թիկունքի պետ ա եղել բանակի, բանակը չի ունեցել, բանակում զինվորները չեն ունեցել անհրավարտիկներ, կամ ինչպես քաղաքական լեքսիկոնով ավելի ճիշտ է, տրուսիկ չեն ունեցել, դու գոնե քաղաքականները պնդում են չեն ունեցել, ես նաև ծրարում տեղավորել եմ մի տրուսիկ իրենց համար, ես կարծում Մելքոնյան Գագիկը փոխանցի Վագն Ալեքսանյանին, ինքը ամենակարիքավորն է այդ առումով, իսկ զուգարանի թուղթը անպայման թող օգտագործի արցախցիների մասին խոսելուց հետո։ Գնանք այստեղ ընդունարանում նամակների բաժին կա, կփոխանցենք եւ հուսանք, ու վստահ եմ ինքը օգտագործի։ Ես զարմանում եմ, որ այս մարդը իբր մասնակցել է Արցախի ազատագրմանը, բայց արցախցիների մասին նման կերպ արտահայտում, եւ քաղաքականների բացահայտումից հետո էր փաստորեն հասկանալի, թե ինքը ինչ էր անում Արցախում, հետո թիկունքի պետ նշանակվեց, պետ ռուսիկ երևի թե պատերազմ ամենահարմարն է գողանալ։ Մերեք։ Ահա։ Մելքոնյան Գագիկ եւ Վագն Ալեքսանդրյան իրենց նվերը կստանան։ Մերսի, այսքանը, ես կարծում նաեւ նախորդ կամ նախկին իշխանություններին պետք է հարցնել, թե այս մարդը ինչ էր անում Պաշտպանության նախարարի, փոխնախարարի պաշտոնում, բացի ռուսի գողանալուց իրար։